Ֆինանսների նախարարի առաջարկով կառավարությունը որոշում է ընդունել, որպեսզի գնումների գործընթացը ցիգի փոխարեն անմիջապես վերահսկի ֆինանսների նախարարը այդ նախարարությունում։ Ձեր կարծիքով դա ինչ ազդեցություն կունենա գնումների գործընթացի եւ գնումների այդ պոակի գործունեության հետ կապված եւ ընդհանրապես ինչ ազդեցություն կունենա։ Քանի որ այդ որոշումը, ինչպես ես հասկացա, երեք է ընդունվել եւ ես դժբախտաբար առայժմ ծանոթ չեմ այդ որոշման տեքստին եւ երևի իմաստը նա է, որ ավելի վերահսկելի լինի գնման գործընթացը։ Հիմա դա ինչքանով իրականում վերահսկելություն ինչ է նշանակում, մենք տարբեր, այսպես ասած, կարող ենք ենթադրություններ անել, այսինքն մի կողմից վերահսկելությունը դա կարող է նշանակել իսկապես, այսպես ասած, լավ իմաստով, այսինքն որպեսզի այդպիսի ինչ-որ խնդիրներ, կոռուպցիոն, այդպիսի բադրսևորումներ չլինի, բայց մյուս, որը դժբախտաբար ավելի երևի հավանական ենթադրությունը լինի, որ այդ ամենը կենտրոնանա, ասենք, ավելի վերև, ավելի բարձրաստիճան, այսպես ասած, պաշտոնյայի ձեռքերում, և այդ ամենը վերահսկվի ավելի բարձր մակարդակով, որպեսզի հետագա, այսպես ասած, այդ կոռուպցիոն, եթե գործարքներ լինեն, այդ օգուտները, երևի դա է, բայց նորից եմ ասում, ես, քանի որ ընդամենը երեք է կայացվել, այդպես ես ոչ ուսումնասեր, նույնիսկ ասում տեքստին ծանոթ չեմ, քանի որ գործողումից երեք եմ վերադարձել ու Ֆինանսների նախարարությունում ցիգի գործընթացների գործունեության ղեկավարում անմիջապես նախարարի կողմից վերահսկելը դա ինչ ազդեցություն կունենա, այսինքն հակակշիռների իմաստով դա կարող է որոշ խոչընդոտ լինել, որպեսզի, քան որ ցիգերը ստեղծվել են, որպեսզի տարանջատեին, չէ՞, գնումների գործընթացը նախարարության աշխատանքից, հիմա փաստորեն նախարարը ուզում է վերցնել իր ձեռքը այդ գնումների գործընթացը, սա ինչ հետևանքներ կունենա։ Նորից նույն ասենք պատասխանը, դա կախված է, թե ինչպիսի, այսպես ասած, մշակույթ կա տվյալ նախարարությունում։ Այսինքն, եթե նախարարությունը ինքը ունի կամք, այսպես ասած, կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու, այսինքն ամենաբարձրաստիճան նախարար, փոխնախարար այդ մակարդակով ունեն այդ կամքը, միգուցե դա դրական ազդեցություն ունենա, բայց եթե դա չկա, դա ուղղակի, այսպես ասած, այդ կոռուպցիոն ռիսկերի տեղափոխումն է այլ մակարդակ ընդամենը, բայց նույնիսկ եմ ասում, ես այդ գնահատականը կկարողանամ տալ միայն այն դեպքում, երբ որ դրա հետևանքները իսկապես մենք ուսումնասիրենք, որովհետև, ինչպես ասում ենք, նոր է դա ընդունվել ու կարիք ունի ինչ-որ ժամանակ անցնի, որպեսզի մենք տեսնենք, թե դա ինչի է բերել։ Այսինքն տեսական ինչ-որ դատողությամբ միանշանակ ես չեմ կարող ասել։ Ասում եմ, իհարկե հավանականությունը ավելի շատ, որ իրավիճակը դրանով ավելի վատ իմաստով կվերահսկվի, այսինքն այդ ամբողջ դրսևորումները, կոռուպցիոն եւ այլն կարող են վերև բարձանալ, հաշվի առնելով Հայաստանի իրականությունը, բայց պետք է ուղղակի, ինչպես սա մեր կազմակերպության մոտեցումն է նաև, պետք է ուսումնասիրել դա, իսկ ուսումնասիրելու համար ժամանակ է պետք, իսկ ինչպես ասում եք, որոշումը երեք է ընդունվել, մենք այս ընթացքում ես նաև իմ ելույթում նշել էի, որ մենք շարունակելու ենք մոնիտորինգ ենթարկել, ամենայն դեպս այդպիսի պլան ունենք և դիմել ենք դոնորների, որպեսզի շարունակենք, եթե դա դրական լինի, մենք հենց այդ ուղղությունը նույնպես կուսումնասիրենք։ Այ զեկույցի ընթացքում ասված, որ 67%-ը պետական գնումների 1-անձից կատարվող գնումներ են եւ բավական կոռուպցիոն ռիսկեր կան այստեղ։ Ձեր ուսումնասիրությունները, ձեր այս բացահայտումները որևէ իրավական հետևանքներ իրական ունենում են, թե ոչ։ Գիտեք ոնց, դա հասարակական կազմակերպության, այս հասարակական կազմակերպության ներկայացուցիչ եմ։ Բնականաբար մենք կարող ենք ուղղակի հետևել, արդյոք, այսպես ասենք, տեսականորեն պետք է ունենան, բայց իրականում ինչպես է դա տեղի ունենում, ինչ է տեղի ունենում, համենայն դեպս իմ ունեցած և պարոն Մանուկյանն էլ մի քանի անգամ նշեց, որևէ հետևանքներ չեն եղել, այսինքն, երբ որ օրինակ նկատվել են փոխկապակցվածություն և այլն, այդ ամենը չի ուսումնասիրվել։ Նաև այստեղ կա մեկ այլ խնդիր, որ որպես կանոն
երբ որ չոթեղ շոուի նման փորձում են, ասենք, եղան, չէ, մի քանի հայտնի դեպքեր, որ ասեմ հանրային գրադարանի եւ այլն, հիմնականում ուսումնասիրություններ արվում է, երբ որ մսխվում են շատ մեծ գումարներ, ասենք, գնման այդ պայմանագիր իրականացնելու արդյունքում, ասենք, չոր նույն այդ հանրային գրադարանի դեպքում վերանորոգման աշխատանքներ լինելու, որոնք պետք էր այսքան գումար, այդ գումարի աշխատանքներ չէր արվել եւ այլն, բայց այս տիպի, ասենք, հետաքննություն ես ինչքան իմ տեղեկությամբ չի եղել, այսինքն եթե դատախազությունը կամ ոստիկանությունը փորձի ուսումնասիրել այդ փոխկապակցվածության հարցը, ես համենայն դեպս տեղյակ չեմ, որ այդպիսի դեպքեր կան։ Այսինքն իրական, այսպես ասած, իրավական հետևանքներ չեն ունենում եւ պետությունը ուշադրություն չի դարձ։ Իրաներով ոչ։ Նաև վերահսկիչ պալատը 2013 թվականի հետ գնումների գործընթացի հետ կապված բավական մեծ զեկույց էր պատրաստել։ Դուք այդ զեկույցը ինչպես եք գնահատում եւ որքանով դա ձեր զեկույցի հետ համընկնում էր, այսպես ասած, բացահայտումներ։ Ուր համընկնում։ Այո, բավականին լավ զեկույց էր։ Իհարկե այստեղ մի բան միայն ես կուզեի նշել, վերահսկիչ պալատը, նո էս ավելի հարթի վերաբերում է այդ վերահսկիչ պալատի ընդհանրապես, ոչ միայն Հայաստանյան, ընդհանրապես այդ ինստիտուտի գործնեությանը, եւ ասենք իրենք հիմնականում ուսումնասիրում են ֆինանսական արդյունավետությունը, այսինքն այն իմաստով, որ մսխվել են գումարներ թե ոչ։ Իհարկե դա նույնպես շատ կարևոր ուղղություն է, բայց ասենք ինչքան, ինչպիսի դա տվել է արդյունքներ, այն արդյունքները, որ ակնկալվում էր, դա ստացվել է թե ոչ, վերահսկիչ պալատը իհարկե դա չի ուսումնասիրում, այդ միայն հիմնականում ասենք այսքան գումար պետք է ծախսվեր, դրանք փոշիացվել են եւ այլն, այս տիպի, այս իմաստով իհարկե բավականին գործարվել, ես իհարկե չգիտեմ, թե որ տոկոսն են նրանք բացահայտել, բայց այն ինչ որ բացահայտել են, արդեն բավականին գործ է, բայց այլ, ասենք, տիպի ուսումնասիրություն, ավելի որակական, ավելի ոչ ֆինանսական, իրենք այդ դրա մեջ չեն խորանում։ Իսկ ձեր կարծիքով այ օրինակ վերահսկիչ պալատի ուսումնասիրությունը բավարար հիմքեր տվել էր իրավապահ մարմիններին քրեական գործեր հարուցելու եւ այդպիսի գործեր եղան։ Ես լսել եմ 6-7 գործ, ինչ-որ հարուցվել են, բայց ինչքան ես գիտեմ, իհարկե պետք է հիմա կարող տվյալներս արդեն հնացել են, չգիտեմ, ինչքան ես գիտեմ, առայժմ դրանք ընթացքի մեջ են։ Որևէ համենայն դեպս, այսպես ասենք, դատավարության մասին ես չեմ լսել, բայց այսինքն որևէ մեկը դեռ չի պատժվել։ Այո, ինչքան գիտեմ, հիմնականում այդ միջազգային դոնորների տված այդ օգնության վարկերը, բան ինչպես են օգտագործվել այդ ուղղությամբ, ինչ որ բաներ եղել են, դա դատախազության կայքում կար, բայց անտեղ ասած մի քանի ամիս առաջ եմ ես նայել, առայժմ որևէ դատական գործի մասին առայժմ խոսք չի գնում, այն ժամանակ, այսինքն ես նկատում եմ, հիմա չգիտեմ, վերջին ժամանակները վերջը հարուցվեց, այսինքն հարուցվեցին քրեական գործեր, բայց հասավ արդյոք դատարան թե ոչ, ես տեղյակ չեմ։ Տնտեսական պաշտպանության պետական հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբանը հայտարարեց, որ բազմաթիվ դեպքեր են իրենք բացահայտել եւ գնումների գործընթացում էական առաջընթաց կայժմ կենտրոնացված գնումներ են իրականացվում, իրենք հարյուրավոր դեպքեր են բացահայտել, նման բան կա, դուք համաձայն եք այդ տեսակետի հետ, որ իրենց այդ հանձնաժողովին իրոք հաջողվել է այդ մրցակցային դաշտը ստեղծել գնումների գործընթացում եւ իրենք լուրջ հաջողությունների են հասել։ Մեր արդյունքները դա չեն վկայում, չգիտեմ, դժվարանում եմ ասել։